Ve քննչական վարչությունում Գև Գար եւ Էրեմ ՍՊ ընկերությունների վերաբերյալ Հայաստանի Հանրության քրեական նորոգ գրքի 193 հոդվածի եւ 205-րդ հոդվածի երկրորդ մասով քննվող քրեական գործով կատարված նախաքննության պարզվել է, որ քաղաքացի ԵՍ-ն շահույթանալու նպատակով այդ ընկերությունների անվամբ 2019-20 թվականների ընթացքում կազմակերպել ու ղեկավարել է ԵԱՏՄ երկրներից, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունից, Հայաստանի Հանրապետություն շուրջ 950 միլիոն դրամ աջակցությամբ հացահատիկային մշակաբույսերի եւ սերմերի ներմուծման եւ իրացման ձեռնարկատիրական գործ նույնությունը։ Այսպես նշված ապրանքների ներմուծման եւ մեծածախ իրացման արդյունքում նա նույն ժամանակահատվածում ամբողջությամբ ստացել է հատուցման ենթակա համարժեք գումարները եւ ունենալով բավարար ֆինանսական հնարավորություն պետության հանդեպ առաջացած պարտավորությունները չկատարելու դիտավորությամբ ձեռնարկատիրական գործնեության մասով չի վճարել շուրջ 200 միլիոն դրամի չափով հարկերը։ Ձեռնարկատիրական գործնեությունից ստացված ակտիվները տնօրինել է իր հայեցողությամբ եւ կանխամտածված ստեղծել անվճարունակության հատկանիշներ, պետությանը պատճառելով խոշոր չափի վնաս։ Քնչական վարչության եւ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության համատեղ իրականացված քնչական եւ օպերատիվ գործողությունների արդյունքում հայտնաբերվել ու ձերբակալվել է հանցավոր առարկների կատարման մեջ կասկածվող քաղաքացի ԵՍ-ն։ Միաժամանակ քրեական գործով տարբեր հաստեներում կատարված խոզարկությունների արդյունքում հայտնաբերվել ու արգրավվել են քրեական գործի համար կարևոր ապացուցողական նշանակություններ ունեցող իրեր ու փաստաթղթեր։ Պետական եկամտների կոմիտեն հորդորում է ՀՀ քաղաքացիներին զերծ մնալ անօրինական եղանակով, այդ թվում հարկեր չվճարելու դիտավորությամբ, ձեռնարկատիրական գործնեություն ծավալելու կամ կանխամտածված անվճարունակության հատկանիշներ ստեղծելու դիտավորությամբ կամ հանցավոր գործնեություն իրականացնող անձանց կողմից կազմված խմբերում ընդգրկվելու եղանակով ՀՀ տարածք ապրանքներ ներմուծելուց։ Պետական եկամտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։